Կաթողիկոսի որպես մեղադրյալի մասնակցությամբ դատական նիստ, սա տարօրինակ, աննախադեպ եւ ամոթալի է հնչում, սակայն արդեն իսկ կայացել է նորօրյա Հայաստանում։ Ճիշտ է, առաջին նիստը բավական կարճ տևեց եւ մեծ, գուցե նաեւ ավելորդ ոգևորությամբ ընդունվեց այն փաստը, որ դատավորը ինքնաբացարկ է հայտնել։ Դա բնավ հերոսություն չէ։ Առհասարակ սպասումները փոքրինչ ուռճացված են, եթե մի դատավորը չլինի, այլ մեկը կգտնվի։ Ի վերջո, եթե նպատակ ունեն այս ամոթալի դատավարությունը շարունակելու, հաստատ կգտնվի մեկը, որը կշալակի այդ խարանը։ Ինչ իրողության ենք սովորել վերջին տարիներին բոլորս, երբ դակում են դատավճիռներ, մարդկանց կալանավորում են, Սարքովի գործերին ընթացք է տրվում, այսինքն քաղաքական պատվերն աշխատում է դատական իշխանության ուղղությամբ։ Դատավորի ինքնաբացարկի լուրը պետք է ընդունել որպես թեկուզ մեկ անձի մակարդակով որոշակի անհամաձայնություն, ընդվզում։ Ընդհանուր առմամբ իհարկե ցանկալի կլիներ, որ արդար դատաքննություն լիներ եւ ոչ թե ինքնաբացարկով հարցը լուծվեր, այլ դատարանը ընդհանրապես չընդուներ քննության, վարույթ չընդունվեր ներկայացված մեղադրանքը։ Սա զուտ եկեղեցու ներքին կանոնական հարց է, իսկ այդպիսի հարցն աշխարհիկ դատարանն իրավասու չէ քննելու։ Եկեղեցականներին անհնար է մեղադրել քաղաքական որևէ դիրքորոշում ունենալու համար, քանի որ նրանք նույնպես Հայաստանի քաղաքացիներ են։ Նրանք Հայաստանում կարող են մասնակցել քաղաքական գործընթացների, իսկ հայ իշխանության ներկայացուցիչները չեն կարող մասնակցել ներեկեղեցական հարցերին։ Ինչպես որ ընտանիքի անդամը կարող է մասնակցել պետական մասշտաբի գործընթացների, բայց պետության ներկայացուցիչը չի կարող մտնել մարդու ընտանիք, չի կարող ստիպել, որ մարդն իր ընտանեկան իրավասություններին վերաբերող գործում անի կամ չանի որևէ բան։ Հայաստանի սահմանադրությամբ, օրենքով, միջազգային կոնվենցիաներով կրոնական կազմակերպություններն ունեն ինքնավարություն իրենց ներքին կանոնական հարցերում։ Արման Սարոյանին կարգալույծ անելը բացառիկ իրավասություն է եւ այստեղ պետությունն իրավունք չունի միջամտելու, ասելու ինչու ես դու այդպիսի բան արել, որովհետեւ եկեղեցու նվիրապետության ձևավորումը տեղի է ունենում եկեղեցական կանոններով։ Եկեղեցին ունի իր կանոնագիրքը։ Ակնհայտ է, որ վարչախմբի կողմից հարձակում կա եկեղեցու վրա ու դրան անհրաժեշտ է դիմակայել։ Դա կազմակերպելու ռեսուրս ունեն քաղաքական ուժերը։ Այս հարցը կենտրոնական հարց է։ Քաղաքականությունն էլ քաղաքական նպատակներն էլ, երբ ձևակերպվում են, ինչ որ արժեքներ աշխարհայացք հաշվի առնելով են ձևակերպվում։ Ինչու են մարդիկ միևնույն իրավիճակի հետ կապված տարբեր շահեր կամ նպատակներ ձևակերպում։ Դա կախված է նրանց ինքնաընկալումից, աշխարհայացքից, Աստծու, մարդու, պետության վերաբերյալ արժեքների համակարգից։ Դրանից է կախված նպատակների եւ շահերի տարբերությունը։ Բնականաբար, եթե մենք տեսնում ենք վարչախմբի կողմից եկեղեցու գործերին միջամտելու կեղտոտ փորձ, դա քաղաքական հարց է դառնում։ Հաշուշտ մեծ ցավ եւ ուրիշների համար ամոթի խորը զգացում ունեմ ես, որ վեհապար հայրապետին էլ հրավիրեցին դատարան, որը աննախադեպ է նույնիսկ բոլշևիկյան իշխանությունների ամբողջ սովետական շրջանին, որ հալածանքներ եղել են եկեղեցու նկատմամբ, բայց որևէ եկեղեցու պետ եւ հատկապես հայ եկեղեցու պետ երբևէ դատարանի առջև չի գալ։ Վարչախումբը մերժում է եկեղեցու դերը որպես բարոյական եւ մշակութային հեղինակություն, խարխլում է պատմական ինստիտուտների շարունակականությունը եւ ձգտում ապամոնտաժել կամ վարկաբեկել նախորդ էլիտաների մշակութային ու նյութական ձեռքբերումները։ Մշակութային եւ մտավոր խավի նկատմամբ թշնամանքը դարձել է նրանց քաղաքական ինքնության առանցքային բաղադրիչներից մեկը։ Վարչախումբը եւ նրա պարագլուխը փակ են Աստծո շնորհի առաջ, եւ հենց սա է բացատրում նրանց թշնամանքը եկեղեցու նկատմամբ։ Սովորաբար պարագլխի հարձակումը հայ-առաքելական եկեղեցու վրա բացատրվում է քաղաքական պատճառներով, երկրում անկախ բարոյական հեղինակությունը վերացնելու, նեոբոլշևիկյան բռնապետություն հաստատելու կամ Ադրբեջանի ռազմավարական նպատակներին ծառայելու անհրաժեշտությամբ։ Թեև այդ գնահատականները զգալի ճշմարտություն են պարունակում, դրանք այնուամենայնիվ չեն բացատրում վարչախմբի հակաեկեղեցական արշավի հետևում կանգնած ատելության ուժգնությունն ու նրա գործողությունների ընդգծված անձնական բնույթը։ Պարագլխի վարքագիծը վկայում է ավելի խորքային հոգևոր երևույթի մասին։ Բանն այն է, որ նա ի վիճակի չէ զղջալու եւ անկարող է ապաշխարելու։ Առանց ապաշխարության նրա սիրտը փակ է Աստծո շնորհի առաջ։ Աստծո առաջ փակված սիրտը եւ պղծված հոգին չեն մնում հոգևորապես դատարկ, նրանք դառնում են ընկալունակային ազդեցությունների հանդեպ, որոնք հակադրվում են սրբությանը։ Քրիստոնեական ավանդույթը հենց այսպես է մեկնաբանում դիվական կամ սատանայական ազդեցությունը։
Պարագլխի ծուռ հայելիների թագավորությունում դավաճանությունը ներկայացվում է որպես խաղաղություն, բարոյական քայքայումը որպես առաջընթաց, իսկ պղծությունը որպես ազատագրում։ Այս երևույթները պարզապես քաղաքական տեխնոլոգիա չեն, որոնք ժամանակին արտացոլվել են Ջորջ Օրուելի անմահ գործերում։ Սա Աստծուց օտարված խղճի բնորոշ նշանն է։ Ցավով ենք անդրադառնում, որ մեր Սուրբ Եկեղեցին ու հոգևորականները իշխանությունների կողմից ենթարկվում են հետապնդումների, ապօրինի և շինծու քրեական գործերով կալանք ու ազատության սահմանափակումներ են կիրառվել մեր մի շարք եկեղեցականների, ազգային բարերարի և ազգանվեր ու եկեղեցասեր այլ անձանց նկատմամբ։ Եկեղեցին համազգային միակ հաստատությունն է, որը մեզ բոլորից շարունակաբար եւ հետեւողականորեն հիշեցնում է ճշմարտության, արդարության եւ պատասխանատվության մասին։ Ահա թե ինչու Պարագլուխը լկտիաբար հարձակվում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Նրա ռեժիմը պարզապես չի կարող համակցել մի այնպիսի համազգային հաստատության հետ, որը հետեւողականորեն մերկացնում է իր կեղծ հեղափոխության հիմքում դրված հոգեվոր սնանկությունը։ Պայքարը շարունակվում է։